Բարի առավոտ սիրելի բարեկամներ, ողջունում ենք ձեզ մեր Տեր Հիսուսի անունով Փառք Տիրոջ այսօրվա համար։ Բավականին այսպես դադար ունեցանք, մեր ռադիո եթերը չունեցանք երկուշաբթի, երեքշաբթի եւ չորեքշաբթի, որովհետեւ ես այստեղ չէի եւ Փառք Տիրոջը, որ նորից Աստված մեզ հնարավորություն տվեց հանդիպելու իրար հետ սիրելի բարեկամներ, ես գտնվում եմ Մոսկվայում, ուրեմն շաբաթ, կիրակի, երկուշաբթի եւ երեքշաբթի օրերը ունեցանք ծառայություններ Մոսկվայի մեջ, ուրեմն մեր Հակոբ Ղոմաշյան եղբայրներ հրավիրել մեզ, ինձ, այսպես ասած, այնտեղ ծառայելու կիրակի օրը իրենց եկեղեցու 5-ամյակներ եւ նաեւ Սուրբ Հոգու գալուստի տոնն էին տոնում, 2 տոն մեկտեղ եւ առիթ ունեցա իրենց հետ լինելու կիրակի օրը իրենց եկեղեցում ծառայելու Փառք Տիրոջը շատ հիանալի այսպես ծառայություն ունեցանք, շատ հիանալի օր, ուրախացանք միասին, իրենց ուրախությունը ես էլ կիսեցի նրանց հետ, շատ օրհնված եւ երեքշաբթի օրը չորեքշաբթի առավոտյան վերադարձա Հայաստան, շատ կարոտել էի։ Փառք Տիրոջը, այսօր նորից միասին ենք եւ այսօր հյուր ունենք Ամերիկայից, մեզ միացել է Սոնա Ժամկոչյան քույրը, ուրեմն հարատև հույս եկեղեցու հովվի կինը, Նազարեթ եղբոր կինը, ես վստահ եմ, որ կհիշեք, որ Նազարեթ եղբորելու հետ ունեցանք ուղիղ եթեր եւ պայմանավորվեցինք, արդեն նախապես պայմանավորվել էինք, որ Սոնա քրոջ հետ էլ պետք է ունենանք եւ հասավ այսօրը, որ այսօրվա համար էինք պայմանավորվել Եվ հիմա կմիանամ Սոնա քրոջ հետ, մենք այսօր շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու, հիմնական, այսպես խոսքը Սոնա քուրն է բերելու, հետաքրքիր թեմայի շուրջ, հիմա ինքը կասի թեման, բայց եկեք նախ ողջունենք Սոնա քրոջը եւ հետո շարունակենք մեր եթերը, մենք այսօր երգել պիտի լսենք, շատ հիանալի երգ, Տեր դու գիտես ամեն մեկին, իմ սիրած երգերից մեկն է սա, բայց եկեք հիմա մի հատ ողջունենք իրար, Սոնա քուր, բարև։ Բարև ձեզ։ Շատ ուրախ ենք, որ հանդիպեցինք իրար հետ, միացանք ուղիղ եթերին, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք ինձ եւ իսկապես ուրախ եմ, որ այսօր իմ բաժնեկցությունն էլ պիտի բերեմ այդ ամեն ծառայողների շարքի մեջ, որ ծառայել են եւ ձեր հետ ինտերվյուն արել են եւ իսկապես ուրախ եմ ու ես հավատում եմ սրտիս մեջ, որ էսի օգնելու է մարդկանց։ Այո, ամեն, միանշանակ։ Ինձ քանի անգամներ այսպես խորհուրդ են տվել կամ ինչու՞ չէ նաև հանդիմանել են ասելով թե ինչու համար միայն եղբայրներին ես ուղիղ եթերին հրավիրում, իսկ քուրիկներին շատ այդպես չես հրավիրում։ Ես որոշել եմ, որ նաև քույրերին հրավիրել ուղիղ եթերին, որտեղ վստահ եմ, որ նրանք էլ ասելիք ունեն եւ վկայության խոսք ունեն եւ Տիրոջից ներշնչված խոսք ունեն, այնպես որ Փառք Տիրոջը ձեզ համար շնորհակալ եմ, որ նորից շնորհակալ եմ, որ ընդունեցիք։ Սոնա քուրջան, վստահ եմ, որ Աստված ձեր միջոցով մեզ խոսք ունի ասելու այսօր մեր ունկնդիրներին նաեւ։ Ուրեմն այսօր պիտի խոսամ դիպրեսիայի մասին, որ ինչքան կարևոր թեմա է այս օրերի մեջ, որովհետև մենք 1.5 տարի է, երևի 1.5 տարից էլ ավել, ինչքան դժվարություններով անցանք, ամբողջ համաշխարհային դժվարություններ, ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ամերիկայում, այլ նաև Լիբանանում, կարծես թե իրար հետևից խփումները եկան եւ բոլորս էլ ազդվեցինք եւ հատկապես հայերը թե Լիբանանում տեղի ունեցավ այդ պայթումը, այդ դժվարությունները, թե Հայաստանում պատերազմը, կարծես ամեն տեղից ճնշվում էին հայերը եւ ես ուզում եմ ասել ինչի համար այս թեման ընտրեցի, որտեւ ես աստվածաշնչյան խորհրդատու եմ Եվ մեր եկեղեցինքից մենք ունենք ծառայություն, որը
ծառայում ենք այսպես կանանց, ընտանիքներին, որպեսզի կարողանանք օգնենք, որ մարդիկ հուսահատությունից, դիպրեսիայից, anxiety-ներից կարողանան դուրս գան, եւ բավականին տարիներ արդեն էսի անում ենք, եւ ես ճիշտ ասած, երբ որ սրանից 2010 թվականին ես Աստծուց կանչը ստացա, որ ես պետք է իմ աշխատանքը, ես աշխատում էի ցերեկները եւ զգացի Տերը խոսեց, որ պիտի թողնեմ աշխատանքս եւ պիտի ծառայեմ եւ այդ ժամանակ դեռ եկեղեցին չէինք սկսել իմ ամուսնու հետ, բայց ես սկսեցի դպրոց գնալ աղոթքներով զգացի, որ Աստված ինձ կանչում է այստեղի մեջ եւ տարիներով պատրաստվեցի, գնացի նորից դպրոց եւ հանեցի licenses biblical counseling-ի մեջ, աստվածային խորհրդատվության մեջ։ Ուրեմն ինչի ուզեցի այսքանը ասեմ, որ լսողները ովքեր որ ինձ չեն ճանաչում, իմանան, որ ես փորձառությունը ունեմ, այսինքն եւ education, այսինքն եւ կրթություն ունեմ եւ փորձառություն ունեմ, որ ես ամեն ինչը խոսում եմ, որպեսզի մարդիկ կարողանան հասկանամ, որ ինչ որ ասում եմ բան չի ինքը, հենց ինձ ես ուղղակի չեմ գնացել ինտերնետի վրա բան արել, հետազոտել ու ձեզի ես եմ պատմելու։ Ուրեմն պիտի այսօր խոսենք ինչ է դիպրեսիան, պիտի խոսենք սիմպտոմները դիպրեսիայի եւ մինչեւ որ մենք դիպրեսիայի մասին խոսենք, ես կուզեմ մեկ համար կարդալ Սուրբ գրքից, որ առաջի Թեսաղոնիկեցի 5:23-ն է։ Ուրեմն այսպես է ասում Սուրբ գրքում. Եվ ինքը խաղաղության Աստվածը ձեզ սուրբ անե բոլորովին, եւ ձեր բոլոր հոգին եւ շունչը եւ մարմինը անարատ պահի մինչեւ Տեր Հիսուս Քրիստոսի գալը։ Հալելույա։ Ուրեմն այստեղ տեսնում ենք 3 բան, որ այստեղ խոսում է, որ Քրիստոսը այս 3 բանը անարատ պահի։ Ուրեմն ինչն է, հոգին, շունչը եւ մարմինը։ Ուրեմն տեսնում ենք մեր մարմինը, արդեն գիտենք ինչն է, ոսկորը, այրունը, մեր մարմինը, flesh այսինքն, եւ մեր հոգին, որ Աստված երբ որ Աստծուն ընդունում ենք, հոգեվոր արթնություն ենք ապրում, եւ շունչը ասելով, երբ որ այս բառի բանը նայում ենք, ինչ է նշանակում, իմաստը, այո, երբ որ նայում ենք իմաստը ինչ է նշանակում, բան հունարենի մեջ, որովհետև բնագիրը հունարենն է նոր կտակարանի, ինքը գրված է սուքի, ուրեմն ինքը նշանակում է շունչ, կյանք եւ այսինքն այն անձը, մարդը, որ ապրում է եւ շնչում է։ Ուրեմն այս բառը Սուրբ գրքում օգտագործված է նոր կտակարանում 55 անգամ։ Եվ այս մի քանի տեղը պիտի ես 2 համարները ձեր հետ ուզում եմ բաժնեկցել, որ տեսնենք, որ նույն բառն է օգտագործված։ Ուրեմն 3-րդ Հովանու առաջի 2-րդը գրված այստեղ, սիրելի, աղոթք եմ անում, որ ամեն բանի մեջ հաջող եւ առողջ լինես, ինչպես քո հոգին առողջ է։ Ուրեմն այստեղ որ գրված է հոգին, ինչպես քո հոգին որ առողջ է։ Ուրեմն սա նորից նույն բառն է, սուք է։ Ուրեմն նշանակում է, որ մեր անձը առողջ լինի։ Հիմա ես կբացատրեմ ձեզի մի քիչ հետո, որ մեր անձի մեջ ինչ է մտնում։ Օրինակ մեր մարմնի մեջ գիտենք, որ մտնում է մեր ոսկորը, այրունը եւ մեր միսը։ Հիմա պիտի նայենք, որ մեր անձի մեջ ինչ է մտնում։ Ուրեմն Եբրայեցիների 4:12-ի մեջ սա է ասում, որովհետև Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր եւ ամեն երկսայրի սուրից ավելի կտրուկ է եւ թափանցում է մինչեւ շունչի եւ ոգու եւ հոդվածների եւ ծուծի բաժանվելը եւ քննում է սրտի մտքերը եւ խորհուրդները։ Ուրեմն այստեղ որ նայում ենք, ասում է Աստծո խոսքը երկսայրի սուր է, կտրում է եւ բաժանում է։ Ինչն է բաժանում? Բաժանում է շունչը ոգուց։ Այսինքն այստեղ անգլերենով երբ որ նայում ենք, ինքը ասում է soul and spirit, այսինքն ինքը ասում է հոգին եւ անձը, okay? Բաժանում է հոգին եւ անձը, բաժանում է հոդվածները, հոդերը եւ ծուծը։ Պատկերացնում եք ինչքան զորավոր է Աստծո խոսքը, որ կարա ծուծը, ողնածուծը բաժանել։
Ուրեմն, երբ որ նայում ենք, այստեղ տեսնում ենք, որ տարբերություն է դրված Սուրբ գրքի մեջ, հատուկ distinction տարբերություն է դրված հոգու եւ անձի մեջ։ Ուրեմն, մենք մեր անձի մեջ 3 մաս ունենք։ Հիմա որ ասեմ, դուք կմտածեք, եթե չեք լսել էսի երբևէ, դուք մտածեք, կասեք, հա, ճիշտ է ասում։ Հիմա ասեմ ձեզի։ Ուրեմն, մեր անձի մեջ կա մեր միտքը։ Okay? Մենք ունենք ուղեղ, բայց մեր ուղեղը ունի միտք, չէ՞։ Ոնց որ մեր ուղեղը լինի համակարգը, մեր միտքը լինի software-ը, ինչ որ համակարգը աշխատացնում է։ Հիմա Աբրահամ եղբայրը հատուկ software է օգտագործում, որ այս ծրագրամը անենք։ So էսի միտքը մեր software-ն է, այսինքն software անգլերեն բառը, հայերենով ինչ է նշան, համակարգ երևի։ Չէ, համակարգը ի՞նչն է աշխատացնում։ Ծրագիր։ Okay. Համակարգը ուղեղն է, ծրագիրը միտքն է։ Հա։ Եթե ծրագիր չլինի համակարգի մեջ, համակարգը չի աշխատի։ Ուղեղը պարապ կլինի։ So ուրեմն 3 մասից է բաղկացած՝ միտքը, էմոցիաները, հուզմունքը եւ մեր կամքը։ Ուրեմն բացատրեմ։ Միտքը արդեն իմացաք, էմոցիաներն զգացմունք, կամք։ Զգացմունք, գիտեք, զգացմունքը ավելի երբ որ մենք օրինակի համար, եթե ես հիմա էսի հպվում եմ, ես սա զգում եմ, բայց հուզմունքը, որը որ անգլերենով emotion է, ինքը շատ ավելի խորը զգացմունք է, էմոցիա, այո, հուզմունքը։ Իսկ կամքն էլ արդեն մեր կամքն է, որ մեր կամքը Աստված մեզի տվեց մեր կամքը, ռոբոտներ չպատրաստեց մեզի, մենք մեր կամքով ենք ընտրվում փրկվենք կամ չփրկվենք, չէ՞։ Հիմա ուրեմն այստեղ մենք երբ որ ինչ որ օրինակ մենք մեր անձի մեջ, մեր մտքի մեջ, մեր էմոցիաների մեջ, մեր կամքի մեջ մենք կարող ենք վնասված լինել։ Եվ երբ որ մենք վնասված ենք, ճիշտ չենք մտածում, ճիշտ չենք զգում, եւ ճիշտ չենք մեր գործողությունները անում, մեր հարաբերությունները վնասվում են։ Եվ բացի մեր հարաբերությունները վնասվելուց, մենք էլ ենք վնասվում։ Հիմա ուրեմն շատ մարդիկ ինչի եմ էսի բացատրում, որովհետեւ սա հիմքն է։ Ամեն էմոցիոնալ բժշկության հիմքն է։ Եթե սա բժշկվի անձի մեջ, անձը դիպրեսիայից էլ կբժշկվի, տարբեր հիվանդություններից կբժշկվի ինչ որ կախված է մտքի հետ։ Մտքի եւ էմոցիայի հետ կախված։ Հիմա ուրեմն երբ որ այս մեր անձը վնասվում է, բժշկվելու համար մենք պետք է նայենք մեր միտքը, էմոցիաները եւ կամքը։ Սա նայելու համար մենք պետք է 3 հատ հարց տանք, 3 հատ։ Ուրեմն մտքի համար մենք ասում ենք What am I thinking? Ինչ եմ մտածում։ Ինչ եմ մտածում։ Էմոցիաների հուզմունքների մասին ասում եմ ինչ եմ զգում։ Հիմա ինչ եմ զգում։ Եվ ինչ եմ ուզում անել։ Այսինքն ինչ որ մտածում եմ, ինչ որ զգում եմ, ինչ եմ ուզում անել, ինչ եմ պատրաստվում անել։ Հիմա գիտեք ձեզ ասեմ, շատ մարդիկ որ գալիս են խորհրդատվության, մենք նայում ենք մտքի եւ էմոցիաների վրա, որովհետեւ շատ սխալ մտածմունքներ կա։ Օրինակի համար, ես 21 տարեկանում եմ եկել Հիսուսին։ Մարդիկ ամեն անձ չի եղել, որ ծնվել է ընդհանրեն քրիստոնեական ընտանիքի մեջ եւ ամեն բան իր մոտ հաջող է եղել։ Մենք մտքեր ունենք, մտածելակերպներ ունենք, որ դա աստվածային չի, Աստծո խոսքին համաձայն չի։ Մենք պետք է նայենք մեր մտքերը ու մտածենք, օքեյ, ես ինչ եմ մտածում։ Գիտեք, մի քանի շաբաթ առաջ մեկ հատ երիտասարդուհի եկավ, եւ այս երիտասարդուհուն ես տնային աշխատանք տվեցի։ Իրան ասեցի, որ կգնաս, կնստես, այս մեկ շաբաթը մինչև մի շաբաթ հանդիպենք, կնայես, կմտածես, թե ինչ ես մտածում, ինչ մտքեր ունես։ Եվ հաջորդ շաբաթ եկավ ինձ ասեց, «Վաու», ասեց, ես չէի պատկերացնում, որ ես այսքան բացասական մտքեր եմ մտածում, բացասական։ Ու պիտի սկսենք հիմա աշխատել այդ բացասական մտքերի վրա։ Հիմա, ինչը օրինակի համար կարող են մեզի մեր էմոցիաները ճնշել եւ մեզի տանել դիպրեսիայի։
Ուրեմն ուժասպառությունը եւ գերհոգնածությունը։ Նայեք ձեզ ասեմ, գերհոգնածությունը, եթե երկար ժամանակ ենք աշխատում, եթե շատ ստրեսֆուլ է մեր աշխատանքը, եւ մենք չենք հանգստանում, մեր ուղեղը պետքություն ունի հանգստանալու եւ մեր մարմինը։ Երբ որ մենք չենք հանգստանում, գերհոգնածություն է լինում, դա կարա տանի դիպրեսիայի։ Օրինակի համար վիշտը, տրամաները, մանավանդ երիտասարդ ժամանակ, երեխա եղած ժամանակ, եթե տրամաներ ա եղած, դա կարա հետագայում դիպրեսիայի տանի մարդուն։ Կարող է այդ ժամանակ չլինի, բայց տրաման 20 տարի հետո մի անգամից դուրս գա։ Եվ կարող են ինչը լինել cancer-ի treatment-ները, օրինակ քաղցկեղով քիմոթերապի, որ առնում են մարդիկ, դա շատ վնաս է տալիս ուղեղին։ Այդ տեսակի մարդիկ շատ կարող են լինել ինքնասպանություն ուզենալ անել, դիպրեսիայի մեջ մտնել։ Օրինակի համար այն մարդիկ, ովքեր որ շարունակական ցավ ունեն, այն մարդիկ, որ ունեն հիվանդություններ, որ անբուժելի են, այն մարդիկ, որ ստարել են սրտի օպերացիա կամ սրտի կրիզիս են տարել, եւ այն մարդիկ, ովքեր որ մեծ վիրահատություն են ունեցել, մեծ վիրահատությունից հետո էլ նրանք կարող են ազդվել եւ նրանք դիպրեսիայի մեջ կարող են ընկնել։ Նաեւ կարող է լինի անպտղաբերությունը։ Եվ գիտեք մի բան ձեզի ասեմ, անպտղաբերությունը ինքը այնքան մի հատ անտանելի վիճակ է զույգերի համար, որ կարա ամուսնություններ կտրի, որ կարա ընտանիքներին դիպրեսիայի մեջ գցի, եւ գիտեք ինչն է բանը, եթե մարդը ենթադրենք քաղցկեղ ունի կամ ուզում է աղոտ կա խնդրում, բայց շատ մարդիկ ամաչում են անպտղաբերության համար աղոտ խնդրելու, կարծես թե ամոթ մի բան է, ամոթ բան չկա, հիվանդություն է դա, ինչպես որ շաքարով հիվանդությունը կամ ենթադրենք բանի կամ սրտի պրոբլեմները, դա էլ պրոբլեմ է, բայց ես գիտեմ, ես ինչի ես անցել եմ սրանով եւ ես գիտեմ սա ինչ կարա անի, ու ես գիտեմ, որ այսօր հատուկ ինչ որ Աստված մեկին պետք է հպվի, որտեղ ես իմ վկայությունը պիտի դնեմ իմ խոսացածի մեջ, հեսա պատմելու եմ ձեզի։ Եվ այս պատճառով կարա օրինակի համար կարա լինի նաեւ որ չխոստովանած մեղքը։ Նայեք Եսայա 32:17-ի մեջ ինչ ասում, եւ արդարության գործը կլինի խաղաղություն, եւ արդարության արդյունքը հանգիստ եւ ապահովություն հավիտյան։ Ուրեմն, երբ որ մենք արդարության ճանապարհների մեջ ենք քայլում, դա ոչ միայն մեզ պաշտպանում է, այլ նաև մեզ խաղաղության մեջ է դնում։ Մարդիկ կան, քրիստոնյաներ կան, որ իրանք մեկ ոդկա աշխարհը մեղքի մեջ է, մեկ ոդկա եկեղեցի է, դրա համար էլ խաղաղություն չունեն, իրանք դիպրեսիայի մեջ կընկնեն, կկորցնեն խաղաղությունը։ Սոնակուն միջև առաջ գնաս, որովհետև շատ կարևոր թեմա է շոշափում, ու կուզեմ, որ մտքի մասին, քանի որ առաջինը միտքն էր, մեր անձի, այսպես անձը, որ երեք մասի, ինչպես դուք ասացիք, բաղկացած է երեք մասից, միտք, ուրեմն էմոցիա եւ կամք, եւ դու մտքի վրա կանգ առար, մի քիչ կարանք այդ մտքի, որովհետև դու շատ այսպես դեպրեսիայի մասին խոսում ես, միտք ուղիղ կապ ունի դրա հետ, շատ ուղիղ կապ ունի, այսինքն նեգատիվ մտածելակերպ, գիտես, մարդ, որը միշտ նեգատիվ է մտածում, վախեր ունի իր մտքի մեջ, ինքը կարելի այսպես մի հատ արտահայտություն անել, որ բռնված է նեգատիվ մտքերով, մարդ, որը բռնված է նեգատիվ մտքերով եւ տրվում է դրան, այսինքն ինքը իր մոտ շատ դժվար է, որ ինչ-որ բան վերափոխվի, մտային համակարգը վերափոխվի եւ այդ նեգատիվից անցնի պոզիտիվ մտածելակերպ ունենալու այդ կարևորագույն, որը իսկապես շատ ուղիղ կապ ունի։ Ինչպես է դա տեղի ունենում, ինչու են մարդիկ տրվում նեգատիվ մտքերի, բացասական, գիտես, որովհետև դա շատ հետաքրքիր հարց տվեցիր, ինչու են մարդիկ բացասական այդ մտքերին տրվում, շատ մարդիկ չեն կարծում, որ այդ մտքերը իրանք կարող են մերժել, շատ մարդիկ կարծում են, որ մեր ուղեղը ինչ որ միտք արտադրում է, ուրեմն իրանք էդի են, բայց ես օրինակի համար բացատրում եմ, որ մեր ուղեղը ինքը օրգան է, ինչպես որ մեր սիրտը այրուն է
արտադրում մեր ամբողջ մարմնին։ Ինքը փամփ անում, չէ՞։ Բանա, փամփը հայերեն անում։ Զարկ։ Այո, զարգում է եւ այրուն է տարածում մեր ամբողջ մարմնին։ Այո։ Հիմա օրինակի համար երիկամները մեր այրունն են մաքրում, չէ՞։ Մեր այրունն են մաքրում։ Նույնն է միտքը, ինքը ինչ է միտքը։ Ինքը ճիշտ է, որ տարբեր ֆունկցիաներ ունի։ Օրինակի համար, եթե ես հիմա ձեռքս որոշեմ, որ այսպես պիտի շարժեմ, իմ basal ganglion, իմ ուղեղի մեջ activate է լինում իմ basal ganglion, եւ ինքը ասում է, որ okay, ուզում է ձեռքը շարժի ձեռքը։ Պատկերացնում եք, իմ ուղեղս թելադրում է ես երբ եմ սոված, եւ իմ ուղեղս ինձ ասում է երբ եմ կուշտ, իմ ուղեղից եմ ես իմանում, որ ես կուշտ եմ։ Հիմա ուղեղը ամբողջ կառավարում է իմ մարմինը։ Ներվերն է կառավարում, որտեղ ներվային համակարգը միանում է ուղեղին։ Ողնաշարից ներվային central nervous system-ը ողնահարը միանում է ուղեղին։ Եվ մեր ուղեղը նաև արտադրում է մտքեր։ Եվ շատ մարդիկ կարծում են, որ ինչ միտք, որ իրանց գալիս է, իրանք էդի պիտի նստեն, մտածեն, արտասեն, խորանան դրա մեջ։ Ես իրանց որ ասում եմ, որ դու կարաս ներժես այդ մտքերը, Կիկոսի պատմությունն էլի։ Մի հատ զենք ես տալիս իրանց ձեռքին, ուրախանում է։ Էդի պատճառներից մեկը կարա լինի օրինակի համար, եթե գլուխը խփել է ինչ-որ միտեղ կամ փոքր ժամանակ, օրինակի համար հարցնում եմ ես, եթե ինչպես է ծնունդը եղել իրա, եթե գործիքով են իրա գլուխին դրել քաշել, էդի կարա ուղեղի վրա ազդի, մանավանդ երեխայի ուղեղը ինքը դեռ չի կայացած, ոսկորները սافտ են, փափուկ են, երեխան կարա ընկնի գետին եւ ուղեղը վնասվի։ So տարբեր պատճառներ կարան լինեն ուղեղի մտքի այդ նեգատիվը։ Եվ գիտեք, ես շատ անգամ մարդկանց ասում եմ, կարծես թե բան ես դրել, ակնոցներ ես դրել, վախի ակնոցներ ես դրել։ Okay? Ու ինչ որ life event, կյանքի պարագաներ որ կա, այնքան հետաքրքիր է, իրանք վախի միջոցով են ֆիլտր անում։ Այսինքն ինչով ես նայում կյանքի իրավիճակներին, ինչ ակնոցով։ Այո, ինչ աչքերով ես նայում։ Ինչ աչքերով ես նայում, եւ դա որոշում է քո մտածելակերպը։ Այո։ Այդ որ Կիկոսի պատմություն կա, հիշում ես։ Կարծեմ Թումանյանն է գրել։ Ինչ ասել։ Կիկոսի պատմությունը։ Այո, վախ Կիկոս, ճիշտ է։ Գիտես, ինչ որ մտածում եմ, ես էդի զգում եմ, եւ ինչ որ մտածում եմ եւ զգում եմ, դրա համեմատ ես արտահայտվում եմ։ Այսինքն որոշում եմ կարողանում ինչպես կարտահայտել։ Այսինքն էմոցիան ուղիղ կապ ունի մտքի հետ։ Միտքն է թելադրում էր էմոցիան։ Եթե բացասական է, էմոցիան էլ է բացասական, որը նաև դրդում է մեզ որոշում կայացնելու, այսինքն մեր կամքը արտահայտելու։ Ինչ հետաքրքիր է։ Ես հիմա մի հետաքրքիր մի բան ասեմ, ես անգլերեն բառերն եմ ասելու, որտեղ ես էսի չէի դրել իմ բանի մեջ, նոթերիս մեջ, դրա համար անգլերեն բառերը պիտի ասեմ, հայերենը չեմ իմանում, ուրեմն մեր ուղեղի մեջ Աբրահամ եղբայր երկու օրգան կա, որ մեկը կոչվում է hippocampus, մյուսը կոչվում է ամիգդալա։ Ամիգդալան բադամի չափ փոքր մի հատ օրգան է, ինքը գիտես իր գործողությունը ինչ է։ Ինքը մենակ մեր հիշողություն, մեր էմոցիաների հիշողությունն է պահում։ No, սխալ ասեցի, մեր հիշողությունների էմոցիաներն է պահում։ Ուրեմն hippocampus-ը պահում է մեր հիշողությունները, ինչ հիշողություն որ ունես փոքրուց մինչև հիմա, այսինքն բացասական կամ դրական։ Եթե դու այդ հիշողությունը քեզի գալիս է, քո ամիգդալանը սկսում է activate անել, anxiety-ն շատ անգամ այդտեղից է սկսում։ Ամիգդալանը սկսում activate անել։ Ինչպես։ Մի քիչ հայեր։ Anxiety, գիտես, միտեղ գրել է anxiety-ն անհանգստություն։ Հա։ Ներվային անհանգստություն են ունենում, օրինակ համար շունչերն ակտրվում, չեն կարողանում շնչեն։ Այսինքն բացասական հիշողություններից։ Բացասական հիշողություններից։ Այո։ Այո։ So, ուրեմն եւ որ հետաքրքիր է, էսի որ ասեմ, որ մեր հիշողությունների հետ մեր ուղեղը
պահում է մեր հիշողությունների զգացմունքները, պատկերացնում եք ինչքան complicated, ինչքան հայերեն բառը չեմ հիշում, ինչքան բարդ է ստեղծված մարդ արարածը։ Եվ սենց մի բան ասեմ, ես մի բան գիտեմ, որ երբ որ մենք քրիստոնյա ենք դառնում, ճիշտ է, որ մեր հոգին մեկ անգամից կենթանանում է, բայց մեր անձը պետքա բժշկվի։ Պետքա բժշկվի, որովհետև տեղեր կա, որ մեր անձը վնասված է, մեր միտքը սխալ է մտածում, մենք Աստվածաշունչը շատ անգամ չենք կարդացել, լրիվ չգիտենք ինչ ասում Աստված։ Կամ կարդում ենք, բայց հիշում ենք բացասական բաներ։ Այո։ Այսինքն մեր Սոնակը ոչինչ որ սենց հարցեր եմ տալիս, թե միտքդ կտրում եմ։ That's okay, ես մեսեջս մի կողմ կդնեմ քո հարցերին կպատասխան, that's fine։ Չեմ ուզում մեսեջդ մինչև վերջ տանես, բայց հարցեր կան, որ շատ կարևոր է, որ ավելի կարողանանք հասկանալ։ Այսինքն նայ բացասական մտածելակերպը նաև ուղիղ կապ ունի հիշողության հետ, դու դա ես ուզում ասես։ Ոչ թե ներկա իրավիճակների, այլ նաև հիշողության հետ, կարելի է այսպես ասել, ինչ ենք սիրում հիշել մենք, կամ արխիվից, պահեստից ինչ հիշողություններ է վերարտադրվում։ Այո, հիմա օրինակի համար կարող են ամուսիններ մեկ հատ կոնֆլիկտ ունենալ, իրար հետ հարց ունենալ։ Ինքը աղջիկը կամ տղան իր մանկությունից օրինակի համար հորից եւ մորից ինչ որ մի տեսակի վնասվել է, ենթադրենք, okay, օրինակ եմ բերում։ Ինչ է լինում այդ ժամանակ, երբ որ այդ բանի մեջ են մտնում իրանք, ենթագիտակցությունից գալիս է գիտակցության, ենթագիտակցությունից գալիս է to the prefrontal cortex, այս ճակատի մասը, ինչպես? Գիտակցության, ճիշտ ես ասում։ Գիտակցության է գալիս։ Եվ ինչ է, եւ հետաքրքիր է, ինքը 2 վայրկյան ունի, որ էդի եթե դու ճիշտ չկարողանաս ըմբռնես եւ բժշկություն ստանաս, ինքը հետ գնում է ենթագիտակցություն եւ ավելի զորավոր է հիշողության մեջ մնում։ Դրա համար օրինակի համար խորհրդատվության counseling-ի ժամանակ, երբ որ հիշողությունների վրա բժշկություն ենք աղոթում, այդ հիշողությունը բերում ենք, աղոթում ենք եւ ինքը բժշկություն է ստանում անձը, process է անում դա եւ ինքը այլևս բժշկված է գնում այդ իր ենթագիտակցության մեջ։ Եվ ինչ է լինում այդտեղ, այդ օրգանը, որ կա ուղեղի մեջ, որ ամիգդալա է կոչվում, որ պահում է ամեն հիշողությունների զգացմունքները, ինքը այդտեղ բժշկվում է այլևս։ Եվ երբ որ այդ նորից այդ հարցերը որ լինի ընտանիքի մեջ, ինքը չի բռնկվի այլևս։ Մեկ էլ հենց կա որ ասում են, ինչ ասեցի, որ այսքան բռնկվեցիր։ Չէ՞, տես լսած կա կետի, չէ՞։ Կամ տեսածել կլինեք, ինչ ասեցի, որ այսքան բռնկվեցի։ Ախր ես այդ ուրիշ ոչ մի բան նկատի չունեի, բայց այդ անձը քանի որ արդեն ինքը ենթագիտակցության մեջ այդ բացասական մտածելակերպը, այդ վնասվածությունը կա, ինքը մի անգամից գալիս է գիտակցություն, ինքը սկսում է այդ տեսակի process անել իր մտքերը։ Դրա համար մի անգամից սկսում է բռնկվել։ Անգլերենով ասում են triggers, այսինքն ոնց որ կոճակի պես սեղմում ես այդ տեղերը եւ ինքը սկսում է բան անել, աշխատել։ Այո։ Ակտիվանալ։ Լսում ենք, Սոնակու ջան, շատ չեմ խանգարի քեզ։ Okay։ Շատ բաներ եմ գրել, հույսով եմ, որ կկարողանամ ամենը ասել։ Ուրեմն իմ վկայությունն եմ ուզում տալ, այստեղ ինչ եմ ուզում իմ վկայությունը կապել այստեղի հետ, որովհետև խոսեցինք, որ հանգամանքներ եւ պարագաներ, որ կարող են մեզ դիպրեսիայի տանել։ Երբ որ մենք ամուսնացանք, անմիջապես ուզում էինք, որ երկուսս էլ երեխա շատ էինք սիրում, ես էլ եւ ամուսինս Նազարեթը, եւ ուզում էինք, որ երեխաներ ունենայինք եւ ինչքան ուշանում էր, ես այդքան ավելի ծանր էի տանում եւ ես ընկա դիպրեսիայի մեջ։ Ես այն աստիճանի դիպրեսիայի մեջ ընկա, որ ես մտածում էի, որ եթե ես շատ լացեմ, շատ աղաղակեմ, շատ աստուն բողոքեմ, ստոմապահություն անեմ, Աստված ինձ երեխա կտա։ Եվ այդ ամեն ինչը արեցի։ Պատկերացրեք Աբրահամ եղբայր, որ երբ որ աշխատում էի, բժիշկի օֆիսում էի աշխատում, այնտեղ կես ժամ
բան ունեի, ընդմիջում ունեի, եւ այդ ընդմիջումին գնում էի մի կողմից ճաշս էի ուտում, մի կողմից լաց էի լինում։ Շատ եմ լացել։ Եվ ես մի օր արթնացա ու որոշեցի, որ ես պետքա չլացեմ։ Ու ես որոշեցի, որ ես պետքա չլացեմ այս պարագային ու պետքա չթողնեմ, որ այդ դիպրեսիան իմ վրա ազդի։ Ու եկավ տեղ, որ ես հենց որ ուզում էի լացեի, ես որոշեցի, որ չէ, ես որոշել եմ, ես չպետք է լացեմ ու միանգամից կանգնում էր արցունքներս։ Եկավ տեղ հասա, որ արդեն մենք 7 տարվա ամուսնացած էինք եւ ես շատ հույս ունեի այդ ժամանակ, որ մենք երեխա կունենանք։ Եվ կարծես թե այդ նորությունը, որ բժիշկի օֆիսից ինձ ասեցին, կարծես ինձ սենց մի հատ երկրորդ հարկից վերցրեցին ու գցեցին ինձ գետին։ Ես լրիվ կորցրեցի իմ հույսս, ես հավատքի մեջ շատ ուժեղ էի, ես այդ ժամանակ չէինք ծառայում այսպես ինչպես հովիվի ծառայություն էինք անում, բայց ծառայություններ ունեինք մեր եկեղեցի մեջ, տունի ժողովներ էինք անում։ Եվ ես այնքան հուսահատության մեջ ընկա, որ ես ասեցի, ես էլ չեմ կարող այս մեր տունի մեջ մեր բաները անեմ, որովհետև ես այլևս կորցրեցի իմ ապրելու հույսը անգամ։ Ու եւ այդ օրը մենք նոր մեկ հատ որ աշխատում էի, հետս աշխատող մեկ հատ աղջիկ կար, ես չգիտեի, որ ինքն էլ է հավատացյալ։ Եվ ինքը տեսավ, որ ես աչքերս կարմիր, շատ վատ վիճակի մեջ եմ։ Բոլորը հարցում են, ինչ ա եղել, չէի ասում ոչ մեկին։ Այս աղջիկը ինձ մոտեցավ, ասեց Սոնա, գնում ենք իրար հետ լանչի, գնում ենք իրար հետ ճաշ ուտելու։ Էլան գնացինք, նստեցինք, ինձ ասեց, ինչ ա եղել, մի հատ կասես ինձի, ինչ ես դու այսքան տխուր։ Ու ես իրան պատմեցի։ Ինքը ինձի շատ քաջալերեց, շատ, հետո ես իմացա, որ ինքը քրիստոնյա է, ինքը շատ քաջալերեց ու ինձ ասեց, նայի դու Աստված ունես, դու գնաց ոմապահություն արա եւ Աստծուց խոսք ուզի, ասա հիմա ինչ։ Ու ես ասեցի, ես կանեմ, ես ուրբաթ շաբաթ կիրակի չէի աշխատում այդ ժամանակ։ Ես եկա տուն ու տիրոջը ասացի, Տեր, ես չեմ ուտելու, ես չեմ խմելու, մինչև որ դու իմ հետ չխոսաս։ Որտեվ ես մեկը արդեն մեռած եմ, ինձ համար հեչ կարևոր չի, ես կմեռնեմ, չուտելուց, չխմելուց, թե կապրեմ։ Դու մենակ պիտի խոսաս, որտեվ իմ մեջս կյանքը գնաց, ես կյանք չունեմ այլևս, եթե դու չխոսես։ Ուրեմն սկսեցի ծոմապահությունը, ապրամ եղբայր, ուրբաթ օրը անցավ, ես սոված մեռնում եմ ու ծառավ մեռնում եմ։ Ու ես մտածում, Երանի Աստված մի քիչ շուտ խոսա, որ ես այսքան չտանջվեմ։ Ուրեմն, բայց ինչքան աղոթում եմ, Աստված չի խոսում Սուրբ Հոգին հետս, ես միայն զգում եմ խաղաղություն, միայն խաղաղություն ա իջնում վրաց։ Շաբաթ եկավ եւ իմ լվացքի մեքենան փչացել էր։ Ու ես գնացի իմ տալիստուն, որ լվացքս անեմ։ Ուրեմն ընդեղ ես լվացքս եմ անում ու ICFN International Christian Fellowship Network, ICFN-ը գիտեք։ Այո։ Այստեղ Վահե եղբայրը, Վահե Մարանյանը։ ICFN-ի վրա Ջան Բիբիրն է խոսում։ Եվ մեսեջը եկավ, որ Աստված քեզ ինչի մեջ է կանչել։ Դրա մեջ էլ որ դու մնաս, քո ուրախությունը տեղ կգտնես։ Ու մի հատ կյանք եկավ ինձ, ես հիշեցի ամեն խոստումները Տիրոջ, որ մեզ խոստացել էր ծառայության մեջ, որ մենք պիտի ծառայենք Աստծուն ու ինչ պետք է լինի։ Մեր երկուսից, թեև թե Նազարեթի ամուսնուս հույսը նորոգվեց եւ մենք կարծես Կիրակի օրը եկեղեցի գնացինք, ոնց որ նոր ծնված մի հատ անձ, նոր ծնված, ուրիշ մի ձևի փառաբանություն, կյանք եկավ, այդ հաղորդակցությունը, այդ հաղորդագրությունը, վիդեոն, որ նայեցինք, կյանք եկավ։ Ու որոշեցինք, որ մենք որոշել էինք, որ արդեն մեր տնային խմբակներ պիտի կանգնեցնենք, ու մենք որոշեցինք, որ չէ, պիտի շարունակենք։ Եվ այդ առաջի անգամ, որ մենք մի ամիս արձակուրդ էինք վերցրել, երբ որ հանդիպեցինք իրար հետ, Աբրամ եղբայր մի զորություն իջավ, մենք ձեր բռնած աղոթում էինք, իմ աջ եւ ձախ կողմից մարդիկ ընկան այդ զորությունից։ Եվ մենք զգացինք, որ Տերը մեզ ուրիշ բանի համար է կանչել։ Կարող է մենք երեխաներ չունենանք, բայց մենք պետք չունենք դիպրեսիայի մեջ ապրելու։ Մենք կարող ենք մեր կյանքը ուրիշ նպատակի համար օգտագործելու։
Հիմա ուրեմն մի պատմություն էլ ձեզի պատմեմ, որ Սուրբ գրքից է։ Արա 3-րդ Թագավորաց 19:1-4-ի մեջն է գրված։ Եղիան։ Ուրեմն Եղիան մեկ հատ մեծ հաղթանակ ունեցավ։ Եվ Ահաբը գնաց մեկ րոպեսի դնեմ, որ հայերը նկարդամ։ Ուրեմն Ահագը բնալ Ջեզբելին ասեց, որ սենց բան է եղել։ Քո մարգարեներին սպանել է բանը Եղիան։ Եվ բանը Ջեզբելը շատ բարկացավ եւ ասեց այն բան ասեց, որ like ես քո վերջը տալու եմ, այսպես մի բան։ Ես հիմա կարող եք գնալ եւ կարդալ, ես ունեմ դիմացս, բայց չեմ ուզում կարդալ, երկար ժամանակ վերցնել։ Այս բանը որ լսեց, Եղիան շատ վախեցավ եւ հուսահատվեց ու փախավ։ Ուրեմն այստեղ նայում ենք, թողեց իր պատանի ծառայողին, որ իրեն օգնում էր, ու ինքը գնաց, ասում է 4-րդ համարի մեջ, բայց ինքը մեկ օրվա ճանապարհ գնաց անապատումը եւ եկավ մի գիհենի տակ նստեց եւ սրտանց ուզեց որ մեռներ։ Եվ ասաց. արդեն բավական է, ով Տեր, իմ հոգին առ, որովհետև ես իմ հայրերիցս լավ չեմ։ Հիմա նայում ենք այստեղ Եղիան երկու ձև արձագանք ունեցավ։ Առաջինը առողջ արձագանք էր, երկրորդը անառողջ արձագանք էր։ Հիմա ասելու եմ, առողջ արձագանքը, որ ինքը Աստծուն չթողեց։ Ես էլ Աստծուն չթողեցի։ Տեսակ, ծոմապահություն, կորցրել եմ հույսս։ Ես մեռել եմ, բայց ես կյանք եմ փնտրում, որտեղ դու ես կյանքի Աստվածը։ Եթե դու չխոսես, եթե դու կյանք չտաս, ես չեմ կարող սրանից հետո ապրել։ Ուրեմն, նա Աստծուն չթողեց, եւ ես տեսնում եմ հավատացյալներ, որ տարբեր պատասխան արձագանք են տալիս, երբ որ այս ձևի բան է կատարվում իրանց մեջ, հուսահատությունից իրանք Աստծուն թողնում են։ Էդի սխալ է, մենք Աստծուն չպիտի թողնենք։ Գիտեք ինչի է նման, ոնց որ մենք ջուր չխմենք։ Մենք ինչպես կարող ենք կյանքի աղբյուրին հետ դառնալ։ Չէ՞ որ նրանից է կյանքը նորոգվում։ Ամեն, ամեն։ Հիմա unhealthy response, ոչ առողջ արձագանք։ Ուրեմն, ինչ արեց, վախեցավ եւ փախավ։ Վախեցավ եւ փախավ։ Վախը իրա հոգու մեջը բռնեց, իրա անձը բռնեց, իրա էմոցիաները բռնեց, իրա միտքը բռնեց, այն աստիճանի բռնեց, որ ասեց ուզում եմ մեռնեմ։ Հիմա, ուրեմն ինչ եղավ, գնաց անապատ։ Երբ որ մենք այս տեսակի ժամանակներով ենք անցնում, մենք անցնում ենք չորացած սեզոն։ Կարող եմ ասել էսի dry season, չորացած սեզոնա։ Բայց նայեք տեսեք, հաղթանակից հետո եղավ Եղիային չորացած սեզոնը, հաղթանակ ունեցավ, սատանայի բաներին դիմաց դրեց, Ջեզբելն էլ բաներ, սատանայի ծառայեր, իրան հակառակ եկավ ու մի անգամից իրան էդի խփեց։ Եվ ինչքան է լինում դա ծառայողների մեջ, ինչքան է լինում ծառայողների մեջ։ Հետո ինչ արեց իրան, երբ որ գնաց անապատ, ինքը իրան մեկուսացրեց։ Եղիան իրան մեկուսացրեց։ Էսի unhealthy response-ը, սա առողջ արձագանք չի։ Երբ որ մենք այս վիճակով անցնում ենք, մենք պետքա թողնենք, որ մարդիկ մեր կյանքի մեջ կյանք խոսեն, ինչպես որ իմ կյանքիս մեջ այդ եկավ իմ հետիս աշխատողը եւ ինձի միած sense թափացրեց։ Գնա ծոմապահություն արա աղոթի, Աստված կխոսի քեզի։ Երբ որ տեսնում ենք նաեւ Եղիայի մեջ հուսահատություն եւ անօգնականություն եկավ։ Նայեք, Եղիան այսպես կարող էր պատասխանել։ Ես հիմա նայեք, կարծես թե ես Եղիայի տեղն եմ, որպես հոգեբան, կարող եմ ձեզի ասել, որ Եղիան ինչպես կարող էր իր դիպրեսիան արտահայտել Տիրոջը։ Ով Տեր, ես վախեցած եմ։ Ջեզբելը այս բաներն է իմ հետևից է գալիս։ Բայց ես քո կամքը տարեցի Տեր, ես հուսահատված եմ, ես անհոգ ես անօգնական եմ զգում ինձ, ես չորացած եմ, անհույս եմ, ես ուզում եմ ինձի առանձնացնել, բայց օգնիր ինձի, ով կենդանի Աստված։ Բայց Եղիան ասեց բավական է։ Գիտեք, եւ լինում է, ես չեմ ասում, որ սխալ արեց Եղիան, բայց ուզում եմ այս
օրինակով սովորացնեմ, որ այն անձերը, որ դժվարություններով են գնում, եթե մենք սխալ ձևով արձագանքենք, սխալ կգա, դիպրեսիա կգա։ Բայց եթե մենք ճիշտ արձագանքենք, ճիշտ արձագանքը կտանի բժշկության, ինչպես որ ես օրինակը տվեցի ձեզ, եւ գիտես, ես իմ օրինակը տվեցի եւ ես զգում եմ, այս խոսքը ինչ որ մեկի համար է, որ ինքը իսկապես անպտղաբերությունով անցնում եւ շատ դժվարությունների մեջով է, եւ ես քեզ հասկանում եմ, որտեղ ես այլ եմ անցել դրանով տարիներ։ Ինքը շատ դժվար մի հատ process է, մինչեւ դու կարողանաս let go անես, թողնես էդի։ Եվ ուզում եմ քաջալերել ես անձը ով որ է, քաջալերվի, դու էլ քաջալերվի, մոտեցի ավելի Աստծուն, կյանքի Աստծուն, որ կյանք է գալու իրան, մի խոսք քեզ խոսի, ինքը կյանք կտա քեզ։ Եվ տեսնում ենք ինչ եղավ Եղիային, թեկուզ էլ որ ինքը չկարողացավ արտահայտել, բայց ինքը Աստծուն գնաց, ասեց ով Տեր, բավական է, ես ուզում եմ մեռնեմ, ինքը Աստծուն չթողեց, Աստված ինչ արեց, եկավ իրեն այցելեց, կերակրեց իրեն։ Ինքը հանգստացավ, ինքը քնեց, եւ գիտեք, այսօր կարա լինի ոչ միայն դիպրեսիա, եւ գերհոգնածություն ունեցավ։ Գերհոգնածություն ունեցավ, եւ ինքը պետք է հանգստանար այդտեղ։ Եվ առաջի բանը, որ Աստված իրեն ինչ արեց, ինքը քնեց։ Հանգստացավ։ Շատ անգամ մեր հարցի լուծումները քնելով են գալիս։ Որտեւ եթե շատ քիչ ես քնում ու շատ ես աշխատում, պետքա քնես, պետքա մարմինդ քնի 8 ժամ, միտեղից պիտի հանի մարմինդ։ Ուրեմն National Institute of Mental Health Ամերիկայի ուրեմն ազգային ինստիտուտը մտքի առողջության ասում է, որ այս սիմպտոմներն են լինում, երբ որ անձը դիպրեսիայով է անցնում։ Ուրեմն մարդը կունենա դատարկություն, իր մեջ դատարկություն, կունենա տկարություն, անհանգստություն, մշտական եւ մշտական ասա լինում։ Մշտական տխրություն է լինում, մշտական անհանգստություն է լինում։ Անձը կարող է սկսի հեռատես լինել, նո, հեռատես չէ, հորատես։ Հորատես լինել։ Եվ անօգնական լինել։ Մեղավորության զգացմունք, անարժեքության զգացմունք, հետաքրքրությունը կորցնում է հաճույքի եւ բանը հոբիների եւ միջոցառումների չի ուզում գնա, ուզում է միայն տունը մնա։ Հոգնածություն, այսինքն ոչ միայն այնց հոգնածություն չի, որ այսօր հոգնեցի, վաղը լավ կլինեմ։ Հոգնածություն այն աստիճանի է, որ կան մարդիկ, որ շատ չեն կարողանում իրանց մի ձեռքը բարձրացնել, իրանց ամբողջ բանը մկաններն է ցավում։ Կարող է լինի կենտրոնանալու պրոբլեմներ, հիշողության պրոբլեմներ, որովհետև ուղեղը ինքը սկսում է overwork անել, սկսում է շատ ավելի աշխատել։ Քնելու դժվարություն, կամ կարող է շատ առավոտ շուտ արթնանա չկարողանա քնի, արթնանա չկարողանա քնի, կամ կարող է լինի շատ է քնում, շատ երկար ժամեր է քնում, 8 ժամ, 10, 8 ժամից ավել, 10 ժամ, 12 ժամ, ինչքան քնում է նորից հոգնած է։ Ախորժակի փոփոխություն, քաշի տարբերություններ, կարա լինի, որ կամ շատ կբարձրանա քաշը, կամ շատ կընկնի, կարա լինի դիպրեսիայի ժամանակ, որ մարդիկ չեն ուտում։ Ինքնադատապարտություն, ինքնասպանություն եւ անհանգստություն ու դյուրագրգռություն, այսինքն շատ դյուրավոր ձևով, այսինքն շատ շուտ գրգռվում է անձը։ Մի փոքր մի բան կարող է իր ներբերի վրա ազդի։ Ցավեր մարմնի մեջ, ինչպես որ ասացի, եւ անմարսողություն, սկսում է մարդու digestion system, այսինքն մարսողության պրոբլեմներ է սկսում։ Եթե այս պրոբլեմները 60-ից 90 օր, այսինքն շարունակաբար այս պրոբլեմները կամ այս պրոբլեմներից 5 հատը, այսպես ասած, եթե շարունակաբար 60 օրից 90 օր շարունակում է, ուրեմն սա լուրջ depression է եւ անձը պետքություն ունի բժշկական օգնության։ Պիտի խոսեմ, վау, 1 ժամ եղավ, ժամանակ ունենք, Աբրահամ եւ Ունենք, այո։ Ուրեմն 3 էմոցիաներ,
որ deadly են, այսինքն կարան սպանեն, կարան կործանեն մեր կյանքը եւ մեզի դիպրեսիայի տանեն։ Առաջինը բարկությունն է։ Երկրորդը մեղավորության զգացմունքն է, մեղքի զգացմունքն է, երրորդը վախն է։ Ուրեմն հիմա կարճ բացատրեմ։ Բարկությունը ինքը էմոցիա է։ Ինքը հուզմունք է։ Ինքը նստում է եւ բարկությունը, եթե անձը օրինակի համար դժվարություններ ա ունեցել, շատ դժվար մանկություն ա ունեցել, ինքը կարող է ունենա մեջը unresolved anger, այսինքն բժշկված բարկություն։ Հիմա բոլորս էլ բարկանում ենք։ Տեղեր կա, որ բաներ ա լինում, որ բոլորս էլ բարկանում ենք։ Սուրբ գրքում Եփեսացիների 4:26-ի մեջը ասում է բարկացիր, բայց մի մեղանչիր։ Մի թողնիր, որ բանը արեգակը մայր մտնի բարկության քո բարկության վրա։ Հիմա այստեղ չի ասում մի բարկացիր։ Ես տեսած եմ, որ հավատացյալների մեջ նրա մարդիկ կարծում են, երբ որ իրանք բարկացան, իրանք մեղք են գործում։ Ոչ, բարկությունը ինքը էմոցիա է։ Եվ այդ էմոցիան դրված է, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, որ մեր հետ մի բան այն չի, ուրեմն մեկը կամ մեզի նեղացրեց, ինչ որ մի բան այն չի, դրա համար ենք մենք բարկանում։ Բարկությունը կարա մեզ պաշտպանի։ Էմոցիաները, Աբրահամ եղբայր, էմոցիաները they're indicators and motivators։ Էմոցիաները մատնանշում են եւ մեզի մոտիվացիայի են տանում, որպեսզի մենք մի բան փոխենք։ Մատնանշում է, որ մի բան սխալ է եւ մեզ տալիս է այդ մոտիվացիան, տալիս է մեր այդ քայլ գցելու բանը։ Հիմա guilt-ը, մեղքի զգացողությունը։ Մեղքի զգացողությունը ինքը կարա լինի նաեւ առողջ եւ ոչ առողջ։ Հիմա ասեմ, ինքնաուղումը ինքը առողջ մեղքի զգացմունք է։ Օրինակի համար, եթե ես մի հատ սխալ արեցի, մեկին վիրավորեցի, չէ՞։ Ես եթե զգում եմ, որ ես էդի սխալ արեցի, ես ինքնաուղում կզգամ։ Այսինքն կզգամ մեղքի զգացմունքը։ Այո, եւ ես ինքս կուղեմ կամ կգրամ ներողություն կխնդրեմ, կամ կուղեմ եւ այդ բանը այդ չեմ անի։ Okay? Հիմա, որովհետև մենք դեռ ինչքան էլ որ հավատացյալ ենք, դեռ էլի մեղք կարողանում ենք գործենք։ Այնպես չի, որ մենք մեղքից բան ենք, ձերբազատվել ենք, չէ՞։ Մենք մեղք գործում ենք, մենք կարանք գործենք։ Հիմա, ենթադրենք, մի հատ հոգնած ես կամ մի բան, երեխան գալիս է մի բան ասում, սենց մի հատ բարկանալով երեխուն պատասխան ես տալու։ Հետո դրանից հետո ինչ ես զգում, մեղքի զգացմունք, չէ՞։ Ուրեմն ինչ ես անում դա։ Ինքնաուղում պետք է կատարվի այստեղ։ Զղջում կարելի է։ Պետք է թողնես, ինչպես։ Զղջում ես։ Այո, կարող ես ասել, որ դա զղջում է, որտեղ դու վերցնում ես այդ մեղքի զգացմունքը եւ զղջում ես եւ շտկում ես, ուղում ես։ Այո։ Հիմա մյուս բանը, որ ինքը անառողջ է եւ սա դիպրեսիայի կարա տանի անձին, դա ուրեմն ինքնաատելությունն է։ Ինքնադատապարտությունը։ Այս ժամանակ օրինակի համար, երբ որ կորուստ է լինում մեր կյանքի մեջ, ինչ որ մի կորուստ մեկը մահանում է մեր սերունից, շատ մարդիկ, շատ, երևի կարող եմ ասել 99%-ը ունեն մեղքի զգացմունք։ Կարող է այսպես անել, կարող է այնպես անել, եթե այսպես անել, այսպես չէր լինի։ Մեղքի զգացմունք։ Եվ ինչա գալիս շատ անձեր չեն ուզում ստանան մխիթարություն, որովհետև իրանք ատում են իրանց ու կարծում են, որ իրանք մեղավոր են։ Սա այս տեսակի մեղավորության զգացմունքը կարող ենք ասել, որ սա ուրեմն այս մեղավորության զգացմունքը ինքը անառողջ է։ Եվ սա կարա տանի մեզի դիպրեսիայի։ Վախը ինքը կարող է նաև լինի էլի առողջ։ Հիմա, եթե օրինակի համար երեխան գիտի, որ կրակը, եթե մոտենա, կվառվի, եւ կրակը տեսնում է, վախենում է կրակից, էդի իրան կպաշտպանի, չի վառվի երեխան, չէ՞։ Երբ որ ես օրինակի համար գիտեմ, որ պետքա զգուշ քշեմ, եթե կարմիր լույսը տեսա, ես պիտի կանգնեմ։
Եթե ես վախ չունեցա եւ այդ կարմիր լույսի տակ ասեմ, վախ չունեմ ես, անվախ մարդ եմ, այս կարմիր լույսի տակ անցա, կարան գան ինձի խփեն, սպանեն, չէ՞։ Կարելի է նաև ասել անզգույշ, զգույշ եւ անզգույշ։ Չէ, վախը, ասեմ, զգուշությունը ավելի ուրիշ է։ Զգուշությունը դու ավելի զգուշանում ես, բայց վախը օրինակի համար մենք պետք է Աստծուց վախ ունենանք։ Մենք այդ վախը, այսինքն առողջ վախը, այսինքն հարգանք պետք է այդ հարգանքը, որ մենք չենք կարա Աստծո օրենքները կտրենք եւ սպասենք, որ մեզ Աստված պիտի օրհնի։ Կարեցա բացատրեմ։ Այո։ Եվ գիտեք, ստատիստիկա ցույց է տալիս, որ հետաքրքիր է այն մարդիկ, որ անվախ են, այսինքն վախի զգացմունք չունեն, դրանք շուտ են մահանում։ Գիտեք ինչի։ Որովհետև գնում են անմտածված քայլեր են անում։ Օրինակի համար կարող է գնան շատ բարձր տեղ կանգնեն, հանկարծ ոտքը սայթակի ու ընկնեն իրանք։ Իրանց հերոսի տեղ են դնում, այսինքն, այնց ասած։ Այո, այո։ So հիմա ես ինչի եմ բացատրում, որտեղ բացատրում եմ, որ վախը որոշ չափով ինքը վախը կարող է առողջ լինի, որ մեզի պահի վտանգներից։ Բայց վախ կա, որ հիվանդագին վախ է։ Հիվանդագին վախ է եւ այդ վախը Նաև դիվային։ Ինչպես։ Դիվային։ Դիվային վախ։ Այո, որ այսինքն ամեն ինչից իրանք վախենում են։ Եվ այդ տեսակի վախերը օրինակի համար կարա մարդուն պարանոյայի միջև տանի եւ այդ վախերը կարան լինեն ընդհանրենք այն ժամանակ, որ անձը ինքը ապահով չի զգում իրան։ Հիմա ինչպես կարող ենք բժշկվել։ Հիմա այս ամեն ինչը ասեցի բժշկվելու։ Ամենակարևոր կետը։ Այո։ Մենք պետք է ընդունենք եւ տեսնենք, որ ինչ է կատարվում մեր կյանքի մեջ։ Մենք ինչերով ենք անցնում։ Մենք պետք է այս 3 հարցերը տանք. ինչ եմ մտածում, ինչ եմ զգում եւ ինչ եմ ուզում անել։ Հիմա ինչ է կատարվում իմ հետ։ Ես ինչ process-ով եմ անցնում։ Երբ որ մենք հասկանում ենք, որ մենք, okay, այսի դժվարություն, այսի տրամայ, այս բաներով ենք անցնում, ուրեմն մենք կարողանանք թույլ տանք, որ Աստված մեզ բժշկի, մարդիկ մենք կիսվենք մարդկանց հետ, մեզի չմեկուսացնենք, հասկանում եք, էդի երբ որ մենք տեսնում ենք ու ընդունում ենք, դա առաջի կետն է բժշկության։ Որտեվ մարդիկ կան, որ թեկուզ էլ ունեն խնդրեմը, բայց իրանք մերժումի մեջ են։ Իրանք չեն ընդունում, որ այդ խնդրեմ ունեն, եւ մերժումի մեջ մարդը չի բժշկվում։ Այսինքն, երբ որ մարդը դեպրեսիայի մեջ է, ինչ որ նշեցիր, երկու տարբերակ ունի։ Կամ դիմում Աստծուն, կամ ուրիշ բաների։ Այո, բայց գիտեք, հավատացյալները կամ ինչին է ում ես դիմում։ Այո։ Այո, ինչի՞ս հիմա եթե 60-ից 90 օր անձը սիմպտոմները ունեցել է, ուրեմն ինքը պետք է անպայման բժիշկների դիմի։ Ինքը professional պետքություն ունի professional օգնության։ Հիմա ես մի քիչ հետո ֆիզիկական բաներն էլ կասեմ։ Շատ արագ անցնեմ, որտեղ տեսա արդեն 1 ժամ լրացավ։ Հիմա ուրեմն ասեմ, մենք պետք է կամովի ուզենանք, որ թողնենք եւ ստանանք բժշկություն։ Գիտեք, Սուրբ գրքում ասում է, որ նրանք ասում է, երբ որ երեխաները մահացան, ասում է Սիոնի կանայք մերժում էին, որ մխիթարվեին։ Այսինքն մենք կարանք մերժենք մխիթարությունը։ Սուրբ Հոգու մխիթարությունը մենք կարանք մերժենք։ Եթե դու մերժում ես Սուրբ Հոգու մխիթարությունը, դու ինչպես կարող ես բժշկվել։ Եվ գիտեք մի բան էլ ասեմ։ Մենք պետք է իմանանք, որ մենք մենակ չենք։ Եվ ես տեսնում եմ, որ եւ այս մի հարցն եմ տեսնում, որ շատ մարդիկ դժվարություններով անցնելուց հարցում են ինչի Տեր, ինչի։ Այդ հարցը ես էլ էի տալիս։ Ինչի ես պետք է ունենամ անպտղաբերություն։ Եվ մի օր անդրադարձա, որ ինչի ես չէ։
Ինչի ես ումից եմ լավ, որ ես կարծում եի, որ ես այդ պրոբլեմով չպետք է անցնեմ։ Ինչի ես չէ։ I mean, ինչքան ընտանիքները անպտղաբերությունով անցնում, չէ։ Հիմա նայում ենք, չեմ հիշում percentage-ը, ինչքան է տոկոսային հարաբերությունը, բայց գիտեմ, որ գնալով մեծանում է այս տոկոսային հարաբերությունը 10 զույգից, երևի 5-ը չեմ անում ստատիստիկան, չեմ նայել, բայց եթե ընդհանրենք ասենք, որ եթե ասենք 10 զույգից 2 հոգին, ինչի ես կարծում, որ այս այդ 2 հոգու մեջ չպետք է մտնեի։ Հիմա ես պիտի նայեմ, եթե դա ինձ եղել է, ուրեմն ես ինչպես պիտի դուրս գամ։ Հիմա սա իրականություն է, սա իմ կյանքի իրականությունն է, ես ինչպես պիտի դուրս գամ այս իրավիճակից։ Կարող է իմ կյանքի իրականությունը ուրիշ էր, քո կյանքի իրականությունը ուրիշ է, սիրելի հեռուստադիտող կամ լսող։ Կարող է քո դժվարությունը ուրիշ մի դժվարություն է, որ դու հիմա ասում ես ինչի ես։ Ինչի պետք է էսի լիներ ինձի։ Սխալ հարցեր են սրանք, այս հարցերը ձեզի ոչ միտեղ կարող ես հարցնել, բայց էսի ոչ միտեղ չի տանելու մեզի։ Մենք պիտի նայենք, թե այս վիճակների մեջ ինչ պիտի անենք, ոնց պիտի օգնենք մեզ, ում պիտի դիմենք, ոնց պիտի անենք, որ այս վիճակից դուրս գանք։ Գիտեք ինչի է նման, որ ես ընկել եմ մի հատ ծովի մեջ խեղդվում եմ։ Ինձի գալիս է նավակ, ինձի գալիս է բանը life saver, ինձի գայս է տարբեր բաներ ու ես ասում եմ չէ, ես չեմ ուզում փրկվեմ։ Բայց չէ որ Աստված քեզ կյանք է տվել եւ դու հիմա դեռ ապրում ես։ Դու ինչ ես ուզում մեռած ապրես։ Քո էմոցիաների մեջ, քո հուզմունքների մեջ ինչ ես ուզում մեռած ապրես, չէ որ կյանքը նվեր է Աստծո։ Կամ ինչ ես մտածում, որ դա քո կյանքն է, դու պետքա յոլա գնաս, այսինքն այդպիսի բան չկա։ Եվ վերջինը ասեմ, կարա օրինակի համար վիտամինների deficiency, վիտամինների պակասություններից լինի դիպրեսիա։ Այսի ֆիզիկական իրականության մեջ։ Այո, ֆիզիկական պատճառներ էլ կան դիպրեսիայի։ Հիմա այդ մասն է դրա համար, երբ որ դու գնաք բժշկի, երբ որ դու գնաք բժշկի, որ ինքը կարա այդ բաները նայի, այդ պետք է դրանք այդ ստուգումները լինի, որ տեսնեն, որ օքեյ, միայն էմոցիաների մեջ չի, բայց նաև ֆիզիկական էլ կարա լինի։ Օրինակ վիտամինների պակասությունը կարա լինի դիպրեսիայի հետ կապվի, կարա լինի շաքարը դիպրեսիա կարա անի, շատ դեղեր կան, օրինակի համար ճնշումի դեղերը կան, որ դիպրեսիա են, side effect-ներ, այսինքն դեղերի հետևանքները կարող են լինեն դիպրեսիա։ So տարբեր ֆիզիկական պատճառներ կան, եւ ես ուզում եմ քաջալերեմ այսօր հեռուստադիտողներին, որ եթե դու ես լսում ես ու դու քեզ տեսնում ես սրա մեջ, մի մնա սրա մեջ, քայլ արա։ Թող այսօր քեզի այս իմ մեսեջը քեզի քաջալերի եւ դու քայլ անես, որ դու ասես, որ ես գնամ բժշկվի մեկ հատ ստուգվեմ։ Արդյոք ֆիզիկական պատճառ կա։ Արդյոք ես գնամ նայեմ, թե ինչ եմ այդ 3 հարցը տուր, ինչ եմ մտածում, ինչ եմ զգում եւ ինչ եմ ուզում անել։ Եվ ուզում եմ քեզ քաջալերել եւ ասես, սիրելիներ, Աստված կյանքի Աստված է։ Եվ գիտեք ինչքան մութ տեղ է այդ հուսահատությունը։ Ես ապրել եմ, ես մեջն եմ եղել, ես մեկ շաբաթ չէ, 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի, ուրբաթ, 5 օր, ես դրա մեջն եմ եղել, մինչև որ շաբաթ Աստված խոսեց, իմ հարությունը եկավ, քո հարությունն էլ կգա, եթե դու խնդրես, քո հարությունն էլ կգա, եթե դու օգնություն, եթե չծածկես, չփակես, չկարծես, որ ամոթ է, ամոթ չի, ինչպես որ տարբեր հիվանդություններ կան, սրտի հիվանդությունն է, երիկամի հիվանդությունն է, տարբեր հիվանդություններ, նաև այդպես դիպրեսիան է, սա մտքի մեջ հիվանդություն է, որ կարա մարդը նորմալ կյանք ունենա եւ բժշկվի։ Այսքանը ապրան եղբայր։ Սոնակուր, իսկապես շատ լայն թեմա է վերցրել եւ շատ այս անգամ 1 ժամը շատ կարճ էր սրա մասին, այսպես դու շատ հպանցիկ անցար, ես ուզում եի սենց այսպես ընդհատեի քեզ, որովհետեւ մտքեր կար, որ արտահայտվում էի ու կուզեի այդ մտքերի վրա ավելի խորանանք, հետո հասկացա, որ չէ, ավելի լավ է խոսած արտահայտվես ինչ որ կա։
հետաքրքիր ինձ համար այսպես հետաքրքիր հայտնություններ կար այս զրույցի մեջ ֆիզիկական դեպրեսիա եւ հոգեվոր դեպրեսիայի այսպես հետաքրքիր զուգահեռներ տարար հասկանալու նու այսպես ասեմ որ դեռ մենք կարիք ունենք ավելի խորապես նայելու սրան այս հարցերին որովհետեւ սա հիմա իրականում գիտես Սոնակ որ որքան որ գիտությունը զարգանում է, որքան որ այսպես fast food-ի դար ենք ապրում, այսպես արագացված ամեն ինչ, որքան որ ամեն բան հասանելի է, բայց դրա հետ մեկտեղ նկատում ենք, որ դեպրեսիան ավելի խորանում է մարդկանց մեջ, թվում է թե ասենք Գիտեք Աբրահամ եղբայր, դեպրեսիան, այս ստատիստիկը գիտեմ։ Դեպրեսիան աշխարհի մեջ երկրորդ հիվանդությունն է, որ մարդիկ չեն կարողանում աշխատել։ Աշխարհի մեջ երկրորդն է։ Դուք պատկերացնում եք ինչքան է էսի աճում ու մեծանում։ Եվ ասեմ ձեզ, տարիներով հոգեբանությունը եւ հավատքը առանձնացվել է։ Հոգեբանները չեն ընդունել հավատքը եւ ասեմ քեզ, եթե դու գնաս աշխարհային հոգեբանների մոտ, ուզում ես քո հավատքի մասին խոսած, իրանք չեն հոգեբանները թեմաների մեջ չեն մտնում։ Եվ որտեվ ինչի եմ ասում, որտեվ ես ստատիստիկա եմ նայում, ուսումնասիրում եմ, դեռ դասեր եմ վերցնում, օրինակի համար university-ների մեջ քրիստոնեական բաներ կան, պրոֆեսորներ կան համալսարանների մեջ, որ հատուկ հետազոտություն են անում, որ ինչպես կարելի է հոգեբանությունը եւ հավատքը իրար հետ տանել։ Եվ որտեվ հիմա նայում են այն անձը, որ հավատք ունի, ավելի քիչ է դեպրեսիայի մեջ ընկնում եւ ավելի քիչ է ինքնասպանությունը հավատքով մարդկանց մեջ։ Քան այն մարդիկ, որ Աստված չեն հավատում։ Դրանց մեջ շատ ավելի ստատիստիկան ավելի բարձր է ինքնասպանության։ Եվ իրանք սկսեցին նաեւ որ հասկանալ սպասի, ուրեմն հոգեբանությունը չի կարելի առանձնացնել մարդու հավատքից։ Եվ հավատքը շատ կարևոր է, բայց չէ որ մենք էմոցիա ունենք, միտք ունենք, արդեն հոգեբանությունը դա մեր մտքի եւ էմոցիայի գիտությունն է, հետազոտությունն է։ Այո, դուք առաջին համարը որ կարդացիք որն էր, որ Աստված ձեր միտքը, հոգին եւ մարմինը անարատ բայ այդպեսի Առաջին տեսաղենիկեցիս 5:23-ը շատ հիանալի մեկնարկային համար էր դա Սոնաքուր ջան մի հետաքրքիր բան էլ որ նկատում ենք որ որքան որ ստատիստիկայով ասում են որ այն երկրները որքան որ ավելի ապահով, ավելի բարեկեցիկ կյանք ունի իր մեջ, այսպես ժողովուրդ ավելի բարեկեցիկ են ապրում, ամեն բան հասանելի է իրանց համար, բայց ասում են որ այդ երկրներում ավելի շատ է դեպրեսիան եւ ինքնասպանությունը։ Այդպիսի ստատիստիկա կա։ Ինչի, որովհետեւ մեր երեխաներին մենք coping mechanism չենք սովորացնում։ Հիմա փորձեմ հայերեն էսի ասեմ։ Ես նայում եմ հայերենը, բայց հետո նորից մոռանում եմ։ Coping mechanism-ը բացատրեմ ինչ է, որ երբ որ դժվարություն է գալիս, երեխան սովորում է թե ինքը ինչպես պետք է այդ տեղերի մեջ դուրս գա։ Թրձվում է, ուժեղանում է, հա։ Այսինքն դժվարությունները մարդուն ուժեղացնում են։ Այո, դժվարությունները կարևոր են մարդու համար։ Երեխան էլ պետք է դժվարություններ անցնի եւ ծնողը պետք է երեխային սովորացնի։ Օրինակի համար ես հիմա բացի խորհրդատությունից Աբրահամ եղբայր, Աստված ինձի խոսեց եւ ասեց, որ ես վեբինարները սկսեմ։ Ինչ է դա։ Եվ ինչպես։ Ինչ է դա։ Վեբինարները, այսինքն այսպեսի Zoom-ով միտինգ եմ անում, որ ինքը մի թեմայի շուրջ այսպես բաներով լրի բացատրում եմ անում եմ եւ վերջում աղոթք ենք անում հենց մենակ այդ թեմայի շուրջ։ Հիմա օրինակի համար այս վերջի վեբինարը որ արեցի, դա ինչպես մեր երեխաներին հույս տալն էր։ Եվ բացատրեցի օրինակի համար երեխաները ինչպես են իրանց էմոցիաները process-անում, ինչպես կարելի է Աստվածաշունչը վերցնել Աստծո խոսքը եւ իրանց սովորացնել, թե ինչպես իրենք պիտի նայեն, ինչպես երեխան օրինակի համար երեխաներ կային, որ պապիկներ կորցրեցին, տատիկներ կորցրեցին, նրանք հիմա վշտի եւ սուքով են անցնում, բայց երեխաները տարբեր են արտահայտվում իրանց վիշտը եւ սուքը։ Ծնողները կարծում են իրանք օքեյ են,
լավ են, բայց իրանք չեն կարողանում արտահայտել։ So օրինակ այս երկու շաբաթվա արեցի այդ բաները, ուսուցումները եւ շատ էին օրհնվել մարդիկ, որ վերցրել են։ Մեկը ասեց, որ ես հիմա հասկացա, որ ես ինչ կարող եմ անել։ Ինչպես կարող եմ վերաբերվել իմ երեխայի։ Եվ I think դրա համար է, որ ամեն ապահով երկրների մեջ, որովհետեւ ամեն ինչ հեշտ է երեխաների համար։ Երեխաներ կան, որ գիտեք ինչ, ես լսել եմ անգամ, որ երեխաներ ինքնասպան են լինում, երբ որ իրանց գրեյդները, իրանց թվանշանները օրինակի համար իրանք 5 են ուզում, ցածր է լինում, գնում են ինքնասպան են լինում։ Այ քեզ։ Եվ հիմա ինքնասպանությունը, որ առաջ երեխաների մեջ ստատիստիկան ցույց չէր տալիս, որ երեխաների մեջ կա, հիմա ինքնասպանությունը 6 տարեկանների մեջ է սկսել։ Եվ ես ասում եմ, որ այս մտածելակերպի բաները, պրոբլեմները սա պանդեմիկ է դառնալու։ Սա մեր ապագա պանդեմիկն է լինելու։ Եւ ես տեսնում եմ, որ հիմա ստատիստիկաները, բաները, որ նայում եմ, օրինակ միլենիալները, ովքեր որ ծնվել են 1980-88-ից մինչև հիմա 39-40 տարեկան են երիտասարդները։ Նրանց մեջ շատերը anxiety ունեն, այս անհանգստություն ունեն իրանց էմոցիաների։ Ինքը ստատիստիկան, որ նայում ես, շատ վախենալի է, եւ եկեղեցիները պետք է, որտեղ եկեղեցին կյանքի խոսքը ունի։ Ամեն։ Եկեղեցին հույսի խոսքը ունի։ Մենք ենք հույսը տվողը, որտեղ մենք Քրիստոս ունենք, իրանց Քրիստոս ենք տալիս։ Հիմա Աբրահամ եղբայր քեզ ասեմ, ես սկիզբը, որ սկսեցի այս խորհրդատությունները, սովորեցի, արեցի ու հիմա սկսել եմ, մեկ հատ 80 տարեկան կին եկավ մոտս, որ հիշողությունը լավ չէր։ Մտածում եմ, ինչ եմ ես կնորացնելու, որ պետք է ինքը հիշի, գործածի, որ լավանա։ Ու ես այդպես մտածում եմ։ Երբ որ այդպես մտածեցի, պատմեց ինքը, որ 2.5 տարեկանում ինքը կորցրել է իր մորը։ Ու այդ տխրությունը ինքը մինչև 84 տարեկան իրա մեջ է։ Ես իրան ասեցի կանգնի։ Արի մի հատ աղոթենք եւ Տիրոջը ասենք, թե դու ինչ ես զգացել, Տիրոջը տանք այս քո տխրությունը եւ թող Տերը գա քեզ բժշկի։ Ես չեմ չափազանցնում Աբրահամ եղբայր, աղոթեցինք, ինքը սկսեց իր էմոցիաները լացելով ասել, ես խնդրեցի, որ Սուրբ Հոգին գա իրան բժշկություն տա, ու ես տեսա, որ Սուրբ Հոգին եկավ, ասենց քաշեց այդ տխրությունը տարավ մեջից։ Մի ուրախություն եկավ այդ կնոջ մեջ, մի ցնծություն մտավ այդ կնոջ մեջ։ Երբ որ կինը ուրախացավ, փաթաթվեց ինձ գնում էր, Սուրբ Հոգին ինձ խոսեց։ Ինձ ասեց Սոնա, դու մի վստահի դու ինչ ես սովորել կամ ինչ գիտես։ Դու Սուրբ Հոգին ունես, Սուրբ Հոգով պիտի լինի այս ամեն ինչը։ Սուրբ Հոգին պիտի անի։ Եվ ես սկսեցի միայն Սուրբ Հոգով առաջնորդվել։ Եվ of course օգտագործում եմ այդ բաները, որ սովորել եմ դպրոցում, դա շատ կարևոր է։ Գիտությունը առանց գիտության չի լինի, գիտությունը կարևոր է, գիտությունը ինձ օգնում է։ Բայց ես գիտեմ, որ գիտությունը գալիս է տեղ, որ կանգնում է։ Եվ աշխարհային խորհրդատուները չունեն այդ բանը։ Ես ձեզ ասեմ, չեմ գլուխ գովում, բայց մարդիկ կան, որ 2-3 ամիս գնում են ուրիշ խորհրդատվության, որ աղոթք չկա, աշխարհային է, չեն փոխվում։ Գալիս են աղոթքով, որտեղ ամեն վերջում ես միշտ աղոթք եմ անում, եւ Սուրբ Հոգին խնդրում եմ, որ առաջնորդի, եւ ես տեսնում եմ, որ Սուրբ Հոգին է բժշկում։ Ամեն։ Ու գալիս է գիտությունը միտեղ կանգնում է, բայց երբ որ գիտությունը չի կարող այդտեղից, արդեն գալիս է Սուրբ Հոգին։ Եվ սա երկուսով դառնում է զորություն։ Բժշկության մի հատ զորություն։ Փարտիրոջը սոնակուր եւ այո, գիտես Հիսուս որ ասեց դուք եք այս աշխարհի լույսը եւ աղը նաեւ խոսքը սրա մասին էր, որ այս դեպրեսիկ աշխարհը, այս աշխարհ, որտեղ կարծես թե գնալով զարգանում է գիտությունը, բայց մարդիկ ավելի խորանում են իրենց դեպրեսիայի մեջ եւ եթե մենք չէ, ապա ով, եթե քրիստոնյաները չէ, ապա ովքեր։ Այո։ Ու ամենացավալի բանը սա է, որ փոխանակ որ քրիստոնյան լինի բժշկող, խաղաղարար,
նաև խաղաղարար բառը այստեղ շատ կարևոր է մարդկանց խաղաղություն բերող արարող դեպրեսիայից դուրս անող հա փոխանակ լինեն քրիստոնյաները խաղաղարար դեռ կարիք ունեն դեպրեսիայից դուրս գալու ինչևից է կա այսպիսի երևույթ Սոնակու շատ հրաշալի թեմա է շատ գիտես կուզենք նորից ես հիմա լսում եմ մտածում եմ որ անպայման նորից կունենանք եթե համաձայն լինենք ուղիղ եթե այս թեմաների շուրջ ավելի մանրամասն ձևով փորձենք Աստծո խոսքի պրիզմայով դիտարկել այս երևույթները եւ սրա մեջ իսկապես բժշկություն կա որովհետեւ շատ ճիշտ եք ասում դուք որ ասում եք Սուրբ Հոգուց այդ բժշկությունը ես ասում եմ այո եւ ամեն որովհետեւ Սուրբ Հոգին հենց ինքը խոսքի հոգին է որ խոսքի միջոցով մարդուն բերում է բժշկության եւ կյանքի իմաստն է բացահայտում մարդու մեջ նա խոսում է մեր սրտերին ասելով որ այդ որ դու ապրում ես դեպրեսիաների մեջ դա չի կյանքը ինձնից է բխում ակունքը կյանքի ես եմ մեր Տերն է Փարտիրոջը Սոնակուր մենք այստեղ մեր կոմենտները բավականին քուրեր կան եղբայրներ որոնք ուզում են քեզ հետ կապվեն Սոնա Ժամկոչյան եթե Facebook-ի մեջ փնտրեք նրան կգտնեք անպայման եթե կուզեք կապ հաստատել նրա հետ Facebook-ի միջոցով կարող եք Սոնա Ժամկոչյան Եվ ասեմ Աբրահամ եղբայր որ ես մեկ հատ խումբ ունեմ Facebook-ի վրա որ կոչվում է հույսի դասեր, ինքը private խումբ է, School of Hope, անգլերենով, եւ ինքը կապված է Enduring Hope Woman-ի, Church-ը Enduring Hope Church-ը, իմ ծառայությունը, որ խորհրդատվությունն ավելի Enduring Hope Woman-ը, եւ այդտեղ էլ այդ խումբը կա, այդտեղ շատ ես ուսուցմունքներ ունեմ, հուզմունքների, տարբեր այս ձևի թեմաների, ես ամեն հինգշաբթի օրը ես ժողով եմ անում մեր Լոս Անջելեսի ժամը 7-ին եւ ամեն իմ թեմաները այդ ձևի բժշկության է տանում եթե մարդիկ էլ Facebook չունեն կարող են YouTube-ով նայել հետեւել Enduring Hope Church-ի channel-ի վրա է Enduring Hope Church channel-ի վրա եւ այնտեղ կարող եք գնալ playlist-ի մեջը School of Hope այնտեղ էլ կան բավականին teaching ուսուցմունքներ որ կարող եք դիտել եւ օգնի ձեզի So միացեք այդ խումբին եւ անշուշտ որ գիտեք հիմա ամեն մեկին երևի չկարողանամ ես անհատական հասնել որտեղ ես մեկ անձ եմ դրա համար էլ Աստված սրտիս մեջ դրեց որ այս խմբակային բաները անեմ եւ որpիսի ես եւ տեսնում եմ որ խմբակայինի մեջն էլ անձերը բժշկվում են որովհետեւ ես չեմ անողը Սուրբ Հոգին է ես ուղակի ուսուցմունքը տալիս եմ եւ Սուրբ Հոգին մնացածը ինքն է անում Փարտիրոջը Սոնակուր ջան, շնորհակալ ենք Տեր օրհնի քեզ շատ այսպես ասեմ ոնց ասեմ մեզ համար անակնկալ էր այս եթերը ինձ համար բարի իմաստով եմ ասում շատ կարևոր լավ անակնկալ այո լավ անակնկալ որովհետև եթե Աստծո խոսքը մեզ չի բժշկում չի տանում բժշկության ուրեմն մի ինչ-որ խնդիր կա բայց իրականության մեջ այսօրվա եթերը շատ ես նայում եմ մեր կոմենտների նկատում եմ որ շատ կարևոր էր եւ շատերը շատ գրեթե բոլորը դրական արձագանք տվեցին եւ ոմանք ուզում են կապվել քեզ հետ մենք արդեն ասացինք դրա մասին Սոնակուր Տեր օրհնի քեզ եւ եթե թույլ տաս մենք հետագայում նորից հանդիպենք եթերով զրուցենք մի քիչ այս հարցերի շուրջ ճիշտ ասած ես կուզեի որ մտքի էմոցիաների եւ կամքի մասին մի քիչ ավելի խորանանք եւ ամեն մեկի համար առանձին այսպես ժամանակ ունենանք իրար հետ ավելի հասկանալու որքան կարեւոր է դա ինչ հիանալի Աստված ստեղծել մարդուն նա ունի միտք մտածելակերպ մենք մի հատ բառ ունենք ասում ենք լեզվա մտածելակերպ այսպես չէ որքան կարևոր է սա եւ որքան Աստծո խոսքը մեծ դեր է խաղում մեր կյանքի մեջ մտածելակերպի մեջ հուզմունքների մեջ եւ կամքի մեջ
կամքը, որը պայմանավորված է Աստծով, հուզմունքներ, որը պայմանավորված Աստծով եւ մտածելակերպ, որը պայմանավորված Աստծով եւ սա իսկապես դարձնում է հիանալի։ Սոնակ ու Տեր օրհնի քեզ, շնորհակալ ենք շատ ժամանակի այնքան աննկատ անցավ, իսկապես շատ աննկատ։ Աբրամ եղբայր, ես մի խնդրանք ունեմ։ Թույլ կտաս, որ ես աղոթեմ այս անձերի համար, եթե դիպրեսիա։ Ես ուզում առաջարկեի, լավա որ դու ասեցիր։ Հա, սրտիս մեջ անընդհատ դրվում էր, որ աղոթեմ։ Անպայման, այո։ Հայր երկնային, շնորհակալ ենք քեզանից։ Դու ես տերերի Տերը եւ երկնային Թագավորը։ Այս անձերը բերում եմ քեզ, ովքեր որ դիպրեսիայով են անցնում եւ իրանց տեսան այստեղ։ Հուսահատված են, ելք չկան, ուզում են քեզանից ելք գտնեն։ Այր Աստված, ես ուզում եմ քեզ համար, ես աղոթել նրանց համար։ Ամեն Տեր։ Եվ խնդրում եմ Տեր Հիսուս, որ դու բարեխոսես ամեն այս անձերի համար Հոր Աստծո առջև։ Այո։ Սուրբ Հոգի, ես բավականին տեսած եմ ինչպես ես դու բժշկում։ Հիմա կխնդրեմ, որ դու այս անձերին այցելես ու բժշկես ու քո սերը հայտնես նրանց։ Սուրբ Հոգի, դու ես մեր մխիթարիչը, դու մեր օգնականն ես։ Դու ես մեզի արդարության եւ իմաստության եւ բժշկության ճանապարհների մեջ առաջնորդողը։ Ես կխնդրեմ հիմա քեզանից Սուրբ Հոգի, որ քո բժշկությունը իջնի եւ այս անձերին բժշկի։ Տեր, քեզանով միշտ հույս կա, որովհետեւ Հիսուս Քրիստոս դու ես հույսի Աստվածը։ Հիսուսի անունով ես ասում եմ քեզ, եղիր բժշկված, եղիր մխիթարված, եղիր սիրված։ Տերը քեզ սիրում է, Տերը քեզ չի մոռացել, Տերը գիտի դու ուր ես։ Եվ ես զգում եմ, որ Տերը հիմա քեզ հպվում է։ Զարթացրու ձեռքերդ եւ շնորհակալություն հայտնիր։ Տիրոջ ասա, ով Տեր, բժշկիր ինձ։ Հիսուսի անունով թող քո կյանքը Սուրբ Հոգի հիմա հոսի նրանց ուղեղի մեջ, գլխի մեջ, էմոցիաների մեջ եւ բժշկի նրանց կամքը։ Բժշկի նրանց կամքերով Տեր։ Հիսուսի անունով խնդրեցի։ Հալելույա։ Ամեն։ Ամեն։ Փարթիրոջ։ Ամեն։ Կարճ եւ բովանդակալի աղոթքեր։ Իսկապես թող այս աղոթքը բժշկություն լինի յուրաքանչյուրիս համասերի բարեկամներ, նրանք ովքեր այսօր միացան մեզ եւ իսկապես նկատեցին իրենց կյանքի մեջ այս խնդիրները, վստահ եմ, որ հավատքով շաղախված աղոթքը քեզ մի նոր սկիզբ պիտի տա, մի նոր ուժ, որ կանգնես ու շարունակես չհամաձայնվելով եղած իրավիճակների մեջ ուղղակի վեր կանգնելով եւ շարունակելով քո ճանապարհը դեպի Քրիստոս։ Սոնակուր Տեր օրհնի քեզ շատ։ Մենք ուզում ենք քեզ ասել ցտեսություն։ Ձեր մոտ արդեն ուժ գիշերը։ Ցտեսություն Տերը քեզ էլ օրհնի Աբրահամ եղբայր։ Շնորհակալ ենք։ Մենք նորից կմիանանք իրար հետ, կշարունակենք այս թեմայի շուրջ։ Սա իսկապես նկատեցի, որ ձեր թեմանն է, այսպես ասած, կանչվածությունը հասկանալի է Տիրոջ կողմից եւ թող Տերը օրհնի քո ծառայությունը, քո գործերը եւ թող Տերը փառավորվի նրանում եւ թող պատղաբեր լինի եւ թող շատերը բժշկվեն։ Մի քուր գրել էր, այո, թեկուզ որ երեխաներ չունեք, բայց իսկապես հոգևոր զավակներ շատ ունեք եւ դա ոչ մի բանով չի զիջում ֆիզիկական երեխա ունենալուց։ Այնպես որ Սոնակուր ջան, իսկապես նկատելի է ձեր ուրախությունը, նկատելի է այն հոգին, որ գործում է ձեր մեջ եւ Փարթիրոջը դրա համար։ Նազարեթ եղբորս էլ բարևներ։ Անպայման։ Շնորհակալություն ձեր ծառայությունը, սիրում ենք ձեզ շատ։ Ստեսություն, Thank you. Սոնակուր ջան։ Ստեսություն։